Եկեք միասին կարդանք Ավետարան Հովանու 17-րդ գլուխ առաջի համարից մինչև 3-րդ համարը։ Ավետարան Հովանու 17-րդ գլուխ առաջի համարից մինչև 3-րդ համարը։ Հիսուսը երբ այս բաները խոսեց, աչքերը երկինք բարձրացրեց եւ ասաց. Հայր, հասել է ժամանակը, փառավորիր քո որդուն, որպեսզի քո որդին էլ քեզ փառավորի, ինչպես որ նրան իշխանություն տվեց իր բոլոր մարդկանց վրա, որպեսզի հավետենական կյանք տա այն ամենքին, որ նրան տվեց իր։ Հավետենական կյանքը այս է, որ ճանաչեն քեզ միակ ճշմարիտ Աստված, նաև Հիսուս Քրիստոսին, որ դու ուղարկեցիր։ Ամեն։ Փառք Տիրոջ, նստեք, սիրելի քրիստոնյաներ։ Օրհնյալը մեր Տերը, որ ներկա է այստեղ, եկեք միասին խորհենք այսօր իր խոսքի շուրջ, որը թեման ճանաչիր քո Տեր Աստծուն։ Մենք որ կարդացինք 3-րդ համարը, որ ասում է, այս է հավիտենական կյանքը, այս է, որ ճանաչեն քեզ միակ ճշմարիտ Աստված, նաև Հիսուս Քրիստոսին, որ դու ուղարկեցիր։ Այսօր մենք խորհենք Աստված ճանաչելու մասին, այսօր միասին կխորհենք, թե էլ ավելի ճանաչենք, որովհետև ես համոզված եմ, որ այսօր այստեղ բոլոր գտնվողներս ներկա ճանաչում ենք Տիրոջը, ճանաչում ենք, ասում ենք, հավատացինք, դրա համար ասում ենք, գիտենք, թե ում մոտ ենք գնում, ումն ենք երկրպակում, ումն ենք պաշտում, ումն ենք հավատում, թող Տերը օրհնի ամեն մեկի սիրելի քրիստոնյաներ, որպեսզի էլ ավելի մոտիկանանք Աստծուն, էլ ավելի ճանաչենք, դա բարի ու հաճելի է Տիրոջ կամքին համաձայն։ Մինչև անցնելը կուզեմ մի փոքր դրվակ պատմեմ, մի մեծ խնջույքի ժամանակ մի լավ ճարտասան անձնավորություն բարձանում է բեմ ու արտասանում է համար 23 սաղմոսը, Տերն է իմ հովիվը, ինչու՞ եք համար 23 սաղմոսը ու շատ գեղեցիկ ձևով արտասանում է, շատ հիանալի ձևով տոներ է, ճարտասանը գիտի որտեղ շեշտը, որտեղ ոնց տոնայնությունը, առոգանությունը, ու ժողովուրդը ուրախանում են, ասում են, ինչ լավ արտասան է վարպետավարի։ Մի քանի րոպե անց հաջորդ համարին մի ծերունի մարդ դուրս է գալիս, նույն ձևելի այդ բեմը, նորից 23 սաղմոսն է կարդում, նորից Տերն է իմ հովիվը։ Երբ որ ծերունին ավարտում է սաղմոսը, բոլորը բուրըն ծափահարում են, մի տենց ուրախանում են, փառք են տալիս Աստծուն, ու հետաքրքիրը, այդ ճարտասան, այդ հմուտ վարպետը գալիս, ասում է, բայց ո՞նց եղավ էլի, որ իմ արտասանությունից տենց այդքան բան չեղավ, ինչքան որ քո։ Ծերունին ի՞նչ է պատասխանում, ասում է, գիտես ո՞նց, դու վարպետորեն ասեցիր սաղմոսը, շատ վարպետորեն ասեցիր, Տերն իմ հովիվս է, բայց ես շատ լավ ճանաչում եմ հովին, այդ տարբերությունը, որ ես ճանաչում եմ հովին, դու լավ գիտես ասելու ձևը։ Դրա համար Փառք Տիրոջը, որ այն բոլորիս համար, որ ճանաչում ենք մեր բարի հովին, ու մենք երբ որ խոսում ենք Տիրոջմով, իրոք որ օրհնյալ է, իրոք որ անուշահոտ է տալիս մեր դիմացիներին, մեր կողքերին, որպես իբրկություն, որպեսի մարդիկ իրոք հետաքրքրվեն, ումն ես ճանաչում, այդ ումն ես տենց ճանաչում, որ դու այդքան ուրախ ես, այդքան վստահ ես, հավատքի մեջ ես, առույգ ես, արթուն ես, նպատակ ունես, աննպատակ չես ապրում, ումն ես ճանաչում, ումը գիտես։ Դրա համար Փառք Տիրոջը, թող Տերը օրհնի, որ ամեն մեկս իրոք մեր բարի հովվին ավելի ճանաչելով մեր կյանքի ընթացքում ամեն տեղ փառավորենք իրեն։ Սիրելիներ, մարդու ստեղծելի մարդկությանը, բավական ընդհանուր ստեղծագործությունից հետո Աստված, երբ որ տեսավ, որ Ադամն ու Եվան մեղ գործեցին ու հեռացան իր փառքից, Եդեմական պարտեզից, Աստված, մենք տեսնում ենք շարունակական, որ ամեն ժամանակ իրեն հայտնել է ժողովրդին, իրեն հայտնում է մարդկանց, որպեսզի ճանաչեն, իրեն, հավատան ու ճանաչեն։ Մենք լավ գիտենք Աստվածաշունչը, երբ որ կարդում ենք Աստվածաշնչային հերոսներին, թե ինչպես է Աստված հայտնել իրենց ու իրենք ոնց էին ճանաչում Աստծուն։ Մենք գիտենք, մի պահ նայում ենք հին ուխտը, հին կտակարանը, որ առաջին մարդկանցից դա Ենովքն էր, որ գրված է Ենովքի մասին, նա
Աստծուն հավատաց եւ Աստծո հետ էր քայլում, նա ճանաչում էր Աստծուն։ Դրա համար Աստված իրեն վերցրեց, միչեւ անգամ Ենովքը մահ չտեսավ, Աստված պրոստո իրան վերցրեց, նա ճանաչում էր Աստծուն։ Նաեւ մենք անցնում ենք, տեսնում ենք, որ Նոյը, Նոյը հավատում ու ճանաչում էր Աստծուն, գիտեր Աստծուն, գիտեր Աստծո խոսքը, եւ Նոյը ասում է շնոր գտավ Աստծո առաջ, ու մենք գիտենք այդ ջրերերի պատմությունը ամբողջ մարդկության։ Նաև շարունակվում է Աբրահամը։ Աբրահամը ճանաչեց Աստծուն, Աստված Աբրահամին ճանաչեց, կանչեց, ու Աբրահամի կյանքը իր բոլոր գործերը ցույց տվեց, որ իրոք ինքը մտերիմ է, Աստծո բարեկամ է, ինքը մտերիմ է, այնքան գիտեր Աստծուն, որ երբ որ իր միակ զավակին Աստված ասեց՝ «Տար զոհասեղանը, զոհիր», Աստված ասեց Աբրահամին, Աբրահամը հավատաց, որ ճանաչում էր, գիտեր Աստծու մեծ սերն ու ողորմությունը, ու նաև գիտեր, որ Աստված հարություն պետք է իր որդուն։ Նաև Իսահակը, նաև Հակոբը, դրա համար Աստված իրեն հայտնեց եւ Իսահակին, եւ Հակոբին, իրանց ամբողջ կյանքի մեջ, իրանց ապրած կյանքի մեջ, ու Իսահակն ու Հակոբն էլ ճանաչեցին։ Դրա համար իզուր չի, որ մենք գիրքը կարդում ենք, ասում ենք, ես եմ այն Աստվածը, Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը, Հակոբի Աստվածը, նույն ինքը Աստվածը, որովհետև ինքը հայտնեց իրենց ու իրենք էլ ճանաչեցին ճշմարիտ Աստծուն։ Եվ նայում ենք մի քանի էլի հերոսների անուններ, ասեմ Հովսեփը, Հովսեփը, որ ինչպես ճանաչեց Աստծուն ու ինչ ձևեր երկրպագում Աստծուն, ինչ ձևեր հավատարիմ հավատում ու հավատարիմ մնաց մինչև վերջ, խոստումները ստացան Աստծու կողմից իրենց հավատարմության ու իրենց ճանաչելու, իրենց մոտիկությանը։ Երբ որ ժողովուրդը Եգիպտոսից պետք է հաներ, Աստված Մովսեսին ասեց՝ «Գնա իմ ժողովրդին հան»։ Մովսեսն ասեց, որ գնամ, ասեմ, ով ա, չեն ճանաչում, ճանաչելու համար Աստված ինչ ասեց, ասեց՝ «Գնա, ասա, ես եմ, որ են, որ էր»։ Ներ խոսքերով «ես եմ, որ կամ»։ Աստված այդ խոսքն ասում ա, սիրելիներս, մեր համար, մինչև անգամ մեր լսելու համար էլ մեր դժվար ա, որ մեկ ասի «ես եմ, որ կամ»։ Շատ անգամ ասում ենք, ինչ ա, դու ես, որ կաս, դա մի այնպեսի մեծ տիտուլ ա, որ մարդը իրավունք չունի ինքը ասի «ես եմ, որ կամ»։ Մենակ Աստված կար ասի «ես եմ, որ կամ»։ Որտեվ ինքը իրեն ճանաչեցնում ա, ու իրոք, որ ամեն ճանաչող մարդ ասում ա, «Տեր, այո, դու ես, որ կաս, ուրիշ ոչ մեկը չկա, դու ես միակ Աստվածը, որ կաս հավիտյանս, հավիտենից, Փառք Տիրոջը»։ Եվ նաև ընթացքում ենք նայում ենք հին ուղտի մեջ Դավիթը, իր կյանքը, իր պաշտելը, իր հավատալը Աստծո սրտով, մարդը, որ իրոք ճանաչում էր Աստծուն, իրոք ճանաչում էր այդ Սաղմոսի հեղինակը, բարի Հովվին, ինքը ճանաչում էր, ինքը գիտեր Աստծուն շատ լավ։ Նաև Հոբը, սիրելիներս, Հոբի գիրքը մենք չենք կարող մի կողմ անցնենք, որ ինչ հետաքրքիր Հոբը, ինչ կյանք ապրեց, ինչ դժվարություն ապրեց, ինչպես էր ինքը պաշտում ու հավատարի մինչև անգամ Աստված, մենք նորից կանդրադառնանք իս երկու անձնավորությանը, Աստված ասեց՝ «Իմ Հոբ ծառայիս նման չկա երկրագնդի վրեն»։ Բայց Հոբը, երբ որ այս ամենը անցավ, ասեց՝ «Ես սկսեցի ճանաչել ավելին մոտիկ, այս փորձությունները ապրելով, այս փորձությունը դիմադրելով, ես սկսեցի ավելի մոտիկից ճանաչել, ավելի ջերմ ճանաչել իմ Տեր Աստծուն»։ Իսկ նոր կտակարանի մեջ, նոր ուխտի մեջ մենք որ կարդացինք, այո, մեր այս համարը, որպեսզի Աստված իր միածին որդուն ուղարկեց երկիր Հիսուս Քրիստոսին, որպես պատկեր Աստծո, որպեսզի ավելի ճանաչեն մարդիկ, ավելի մոտիկանան, որովհետև գնալով մարդկանց հավատքը ավելի է սառում, գնալով մարդկանց հավատքը ավելի է թուլանում, բայց Տեր այնքան սիրով ողորմածությունը հարմար ժամանակին գրված է, որ Աստված իր միածին որդուն ուղարկեց, որպեսզի տեսնեն, որպեսզի հավատան ու որպեսզի ճանաչեն իր սերը, իր մարդասիրությունը։ Հիշում եք, երբ որ աշակերտները հավաքված են, Հիսուս Քրիստոս ասեց՝ «Ես եմ կյանքը, ճշմարտությունը եւ ճանապարհը»։ Այդ խոսակցությունից հետո աշակերտ Ֆիլիպը ասում է Հիսուս Քրիստոսին՝ «Տեր, ասում է, Հայրը ցույց տուր եւ մեզ բավական է, հերիք է»։ Հիշում եք, Հիսուսը ինչ ա պատասխանում, ասում է՝ «Ֆիլիպ, ես այսքան ժամանակ ձեր հետ եմ ու դուք չճանաչեցիք Հայրը, չճանաչեցիք Աստված»։ Պրամո Հիսուս Քրիստոս ասում ա, պրամո ասում ա, որ ինքը նույն Աստված, նույն երրորդությունն ա։ Ֆիլիպին ասում ա, դուք չճանաչեցիք, ինչքան կարևոր բան ա ճանաչելը Տեր Աստծուն, հավատելը եւ ճանաչելը։ Այո,
իրոք երբ որ մենք նայում ենք որն է Աստծո ճանաչելու կարևոր անհրաժեշտությունը միգուցե հավատում ենք եւ հերիք է բավական է հավատացինք ու բավական է գիտեք ոնց դա բավական չէ եթե մենակ հավատանք հավատքի գործերը հավատքի պատուգները դա դրանից մեկը ճանաչելն է միայն հավատալը չի բավականացնի որովհետեւ Եթե չճանաչես, չտեսնես, չզգաս, չմոտիկանաս, չշոշափես, չիմանաս, ումն ես հավատում, ինչպես ես հավատում, ինչ տեսակով ես հավատում, դրա համար Աստծո կամքը, Աստծո կամքն է, որպեսզի իրեն ճանաչեն։ Շատ հետաքրքիր է, ես մի փոքրիկ վկայություն ասեմ, իմ ես մի ամիս առաջ, որ այցելեցի, գնացի Արմավիր, այնտեղ մարդ կար, որը ճանաչում եմ շուտվանից հիվանդ էր, ինքը ողնաշարի պրոբլեմ ուներ, գրիժակը ողնաշարի վրա օպերացիա էին արել, ինքը համաձայնվել էր օպերացիայի ու օպերացիայից հետո միանգամից ընկել էր այդ մարդը, ընկել էր մինչև անգամ ինվալիդնի կալյասկի վրա էր։ Ու շատ անգամ խոսացել ենք, բայց այս անգամ իր աղջկա հետ, որը որ մեզ էլի բարեկամը մոտիկա ասեց պապան այնքան է նեղվում ասում է աստված ինչի չի պատասխանում այդքան կանչում եմ այդքան աղոթում եմ այդքան բան անում ասեցի Տերը կամի առավոտ շուտ գնում ենք պապայիդ տեսնելու այցելելու ու գնացինք աստված սրտից դրեց որպեսի հարցնեմ իրան ասեմ ումից ես խնդրում դու որ խնդրում ես իրեն ճանաչում ես կամ դու գիտես որ Իրենից խնդրում ես ինքը ինչ պետք է տա քեզ, ինչ ունի, որ ինչ պետք է տա քեզ։ Եթե դու այդ բանը ճանաչում ես Իրանից, եթե դու գիտես ինքը ինչ ունի ու ով է նա, այն ժամանակ կստանաս։ Իրոք շատ հետաքրքիր խոսակցություն գնաց հենց այս թեման շատ հետաքրքիր բացվեց այդ մի անձնավորության համար, կարելի ասել մի ամբողջ քարոզի թեմա էր ու շատ կարևոր ու պիտանի էր, ես գիտեմ, Տերը օշնել է այդ մարդուն։ Վկայությունը նա էր, որ Եղբայրս, բարեկամս, դու ասում ես մի տեսակ խրոված էր, նեղացած էր, ոնց որ ասած Աստծուց, որտեղ ասում է, ես այսքան ժամանակ խնդրում եմ Աստծուց, այսքան ժամանակ ամեն ինչ անում եմ, ամեն ինչ անում եմ, Աստված ինձ չի բուժում, ինձ չի բուժում, ինչի համար չէ, բայց ասում եմ, դու ճանաչում ես ու միտ ես խնդրում, դու գիտես ինքը ով է, դու իր հետ մտերի մեջ, դու գիտես ինքը ինչ ունի, որ ինչ ես ուզում, դու որ բժշկություն ես ուզում Իրանից, ինքը բժիշկ է, դու հաստատ գիտես, որ ինքը բժիշկ է, դու պետք է ճանաչես Իրան, դու գիտես իր ողորմությունը, դու գիտես իր սերը, դու ճանաչում ես իր բնավորությունը, այդ ժամանակ իրոք այդ անձնավորությունը մեծ բան փոփոխություն երևաց ու մինչև այսօր գրվում ենք, մինչև այսօր հորդորանք, Փառք Տիրոջը Տերն է գործում ու իրոք մեր կյանքի համար, մեր վկայությունների համար մեր հարաբերությունը ասում մենք պետք է ավելին ճանաչենք որ մեր Տեր Աստվածը ինչ ունի ինչ տեսակի է ինչ ձև է ինչ կարող է անել ինքը ամենակարող է բայց մենք այդ ամենակարողությանը ճանաչում ենք տեղիք տալիս ենք ընդունում ենք ամբողջովին ընդունում ենք որ Աստված ամենակարող է մենք գիտենք որ մեր համար անհնարինը Աստծո համար հնարավոր է ասում ենք իրոք սրտանս պետք է այդ ձև մնանք սիրելիներս հավատանք ու նաև ճանաչենք, որ մեր Աստվածը ամենակարող է եւ ամեն հարցի լուծում, ամեն հարցի շուրջ ինքը կարող է պատասխանել այդպեսի ճանաչում։ Դրա համար թող Տերը օրհնի ամեն մեկիս։ Աստված կամենում է, որ ամեն մարդ ճանաչի իրեն, ամեն մարդ, որտեղ Աստված ասում է, որ ես քո Աստվածն եմ։ Երեք շատ օրհնյալ էր Սերգեյ եղբոր հետ խորհում էինք Եսայի 41-րդ 41-րդ գլխի մեջ ինչ է ասում Աստված Եսայի Մարգարեցյան նա ուզում է որ դու իրեն ճանաչես որտեղ նա ասում է ես քո անձնական քո Աստվածդ եմ շեշտը դրվում է որ քո Աստվածդ եմ այսինքն այնքան մոտիկ եմ քեզ այնքան քոնն եմ Ինքան քեզնով եմ ես հետաքրվում, քեզ սիրում եմ, որ քո Աստվածդ եմ, որ ես քեզի պետի փրկեմ, որ ես քեզի պետի իմ զորավոր աչ ձեռքով տանեմ, դու ճանաչիր ինձ, մոտիկ եղիր ինձ, ես քո Աստվածն եմ, ձեր ու քո անձնական, ինքան Աստված իրան, տեսեք ինչքան սեր ունի Աստված, որ առանձնացնում է քո համար սիրելիս, քո համար իրոք այս միտքը այնքան հորդորանք էր, այնքան օրհնյալ էր, որ եղբոր հետ խոսեցինք իրոք, որ Աստված գալիս է քո հետ,
այդ մեծությունը, այդ զորությունը ներկայանում, ասում եմ, ես քո նեն եմ, քո նեն, քո Աստվածն եմ։ Դրա համար ինչքան հիանալի է, ինչքան է ուզում Աստված ճանաչի, ինչքան է ուզում, որ Աստված դու ճանաչես իրան ավելի մոտիկ։ Նա ուզում է, որ դու բոլոր ճանապարհների մեջ ճանաչես իրեն։ Քո բոլոր ճանապարհների մեջ ամենտեղ ուր գնում ես, մենք ինչքան վկայություններ ունենք, այսօր լսեցինք։ Դրանից առաջ մենք ունենք այդ վկայությունները, որ քույրերը, եղբայրները ասում են մի փոքրիկ բան է, բայց ուրախանում ենք, ինչի՞ է, փառք ենք տալի Տիրոջը, որ ինքը մեր հոգատանում, մենք սկսում ենք, մենք ավելի ենք ճանաչում իր սերը, իր հոգատարությունը։ Այո, առակած 3-6-ի մեջ ասում է, քո բոլոր ճանապարհների մեջ ճանաչիր նրան, ճանաչիր ամեն քո օրվա մեջ, քննիր, ավելի մոտիկացիր, ճանաչիր իր գործերը, թե ինչ ձևի հոգատար է ինքը քո նկատմամբ, քո Տեր Աստվածդ։ Սաղմոս 100-ը սաղմոսի մեջ ասում է, ճանաչեցեք, թե Եհովան է Աստված, նա մեզ ստեղծեց, ոչ թե մենք նրան։ Փառք Տիրոջը, սիրելիներս, Փառք Տիրոջը, մեր կյանքի մեջ շատ պարզ օրինակներ կան, որ հասկանում ենք ճանաչելու և ճանաչվելու կարևորությունը, որտեղ մենք ապրում ենք ու տեսնում ենք ինչքան կարևոր բանը։ Ես մի օրինակ նորից ասեմ, մեր առօրյա կյանքի մեջ, մեր ապրելու կյանքի մեջ ինչքան են ուրախանում նամանավանդ ծնողները, երբ որ փոքրիկ նորածին երեխան մեծանում է, սկսում է ճանաչել, առաջինը մորն է ճանաչում, հետո հորն է ճանաչում, հետո մնացած մոտիկ շրջապատ, որ կան իր կողքերը, ուրախանում են, ասում են, «Վայ, ինձ ճանաչեց, վայ, ինձ ժպտաց», փոքրիկը ժպտաց, ինձ ուրախություն է, որովհետև իր ծնողն է, իր ուրախությունն է, որ իրանից ծնվածը իրան ճանաչի։ Պատկերացեք, ինչքան ենք ուրախանում, ես որպես ծնող անցել եմ այդ ճանապարհը, ապրել եմ այդ ճանապարհը, ուրախացել եմ, ու ինչքան հաճելի է, ուրախանալի է, նույնն էլ մեր երկնավոր հայրը, մեր ծնողն է, մենք հենց ուրախանում ենք, երբ որ շատ անգամ որ երեխան նաման սկսում է խոսալ, պապա ասել, մամա ասել, ուրախանում ենք, ասում ենք, «Էս արեց, այն արեց, այս ձև քայլեց, այս ձև արեց», ուրախանում ենք, նույն նմանապես Աստված, որովհետև Աստված իր նմանության ու պատկերով է ստեղծել մեզ, սիրելիներս։ Դրա համար մեր կյանքի, մեր առօրյայի մեջ շատ կարևոր է ճանաչելը։ Մեր հայերի նամանավանդ ավելի շատ սովորություն ունեն, երբ որ մեկը մեկին հետ ծանոթանում են, ճանաչում են, «Էս ինչ մարդուն ճանաչում ես, այն ինչ մարդուն ճանաչում ես», այսինքն ոնց որ մի ընդհանուր կապ ունեն այդ ճանաչելու մեջ, որ ինչ կարևորություն ունի, ու մենք դա գիտենք, որ եթե մեկը մեզի ասի, «Դուք հավատացյալ եք, դուք ճանաչում եք, ո՞ւմն եք ճանաչում», մենք ասենք, «Տեր Հիսուս Քրիստոսին ենք ճանաչում, մենք ճանաչում ենք խաչյալ Հիսուս Քրիստոսը, մենք ճանաչում ենք այն Հիսուս Քրիստոսին, որը չարչարվեց մեր համար, մեր մեղքերը վերցրեց իր վրա, տանջվեց, մեր համար ամեն տեսակ թուքումորը կրեց, ամեն տեսակ վատ բաները վերցրեց իր վրա, այդ Հիսուս Քրիստոսին ենք ճանաչում մենք»։ Փառք Տիրոջը, որ մեր կյանքի մեջ էլ մենք ուրախանում ենք դրա մեջ։ Գիտեք ինչ, սիրելիներս, մի հետաքրքիր պահ իմ կյանքի մեջ կատարվավ, որ այս շաբաթը, որ պատրաստվում էի ճանաչելու այդ քարոզը խորհել ու պատրաստել, իմ ընտանիքի մեջ մի հատ այնպես հետաքրքիր բան եղավ իմ ու Գայանի կնոջս հետ, մեր հետ մի քիչ անախորժություն եղավ, որը որ շատ ռիտկի ալում, այս շաբաթվա մեջ եղավ, ու գիտեք իմ միտքս ինչ եղավ, սենց արեցի, «Գայան, դու մինչև հիմա չես ճանաչում ինձ»։ Մեկ էլ միտք եկա, ասեցի, «Փառք ես, Տեր ջան, մինչև անգամ այս իրավիճակի մեջ դու ինձի այն պահը ներկայացրիր, որ ես բնական պատմեմ, բնական փոխանցեմ ճանաչելու կարևորությունը»։ Մի պահ նեղվեցի, ասի, «Մենք քանի տարիներ իրար հետ ապրում ենք, նուրեմ դու ինձ չես ճանաչում»։ Այդ բառը, որ միտքը եկավ, հիշեցի, որ Սուրբ Հոգին գործում է իմ հետ, սիրելիներս, գործում է մեր հետ, որպեսզի մենք պիտանի լինենք Աստծո եկեղեցուն, Հիսուս Քրիստոսի մարմնին ծառայության մեջ, ճշմարիտ ձևով, մինչև անգամ այդ նեղությունը, ճիշտ ասած, նեղվեցի, շատ նեղվեցի, բոլորս գիտենք, որտեղ լինում է պատահումը մեր բոլորիս կյանքի մեջ, նեղվում ես շատ անգամ, բայց դրա մեջ էլ Աստված պիտանի բանա տալիս, որպեսզի Տիրոջը փառավորենք, որտեղ Տիրոջը ճանաչում ենք իր զորությանը, իր գործերին, իր հոգատարությանը, իր
ճշտապահության է, որ ամեն ժամանակին գիտի ինչ պետք է ուղարկի, երբ պետք է ուղարկի, ինչի համար պետք է ուղարկի։ Մի պահ որ նայում ենք հետո, որ անցնում ենք, ասում ենք, «Փառք ես Տեր ջան, փառք ես այդ քո մեծ ողորմության համար, քո մեծ գործերի համար»։ Աստվածաշունչը, սիրելիներս, ցույց է տալիս մեզ, երբ որ կարդում ենք երեք տեսակի, երեք կատեգորիայի մարդկանց ճանաչելու մեջ, Աստված ճանաչելու մեջ, կան մարդիկ, որոնք ընդհանրապես չեն ճանաչում Աստծուն, գրքի մեջ գրված է, անզգամը իր սրտի մեջ ասեց, Աստված չկա ու մեղք գործեց, մեղք Աստծու փառքից հեռացավ, անզգամը չի ճանաչում Աստծուն, ընդհանրապես չի ուզում ճանաչի, եւ կան, որ Աստվածաշունչը տալիս է, ներկայացնում է նրանց, ովքեր որ ճանաչեցին, հրոմացիս առաջի գլխի մեջ ասում, նրանք թեպետ եւ ճանաչեցին Աստծուն, բայց չփառաբանեցին Տիրոջը, նաեւ չգոհացան Տիրոջից, թեկուզ թեպետ Աստված իրենց հայտնեց ու իրենք ճանաչում էին Աստծուն, հին ժամանակի մեղավոր մարդկանց մասին է խոսքը գնում, նրանք ճանաչելով չփառավորեցին Աստծուն ու չգոհացան։ Եվ երրորդ տեսակը, երրորդ կատեգորիան, որ ճանաչում են ու փառավորում են Տիրոջը, նրանք, այո, փառք Տիրոջը սիրելիներս, Հիսուս Քրիստոսով վերստին ծնված, աստվածավախ, աստվածապաշտ մարդիկ են, որոնք անդադար փառավորում են Տիրոջը, ամեն ժամանակ գոհանում են Տիրոջից, ամեն ինչի համար գոհանում են Տիրոջից, այդ տեսակի մարդկանց թվի մեջ էլ Աստծո ողորմությունով, իր մեծ սիրով մենք ենք սիրելիներս, այո, ոչ թե մենք իրեն ենք ճանաչել, այլ հավիտենականությունից արդեն մեր Տերը մեզ ճանաչել է, մեր Տերը մեզ ճանաչում է ու ճանաչելու է, մնում է, որ մենք ճանաչենք, մնում է, որ մենք մոտենանք, սիրելիներս, էլ ավելի մոտիկանանք Տիրոջը, օրեոր մոտիկանանք, օրեոր ճանաչենք, դա Տիրոջը հաճելին է։ Փառք Տիրոջը, շատ արդյունքներ կան, շատ կարելի ասել պատիժներ կան Տիրոջը չճանաչելու վերաբերյալ։ Աստվածաշնչի մեջ մենք նայում ենք, սիրելիներս, երբ որ Եգիպտոսից, երբ որ ժողովրդին հանում էր անապատի մեջ, երբ որ պտտվում էին, Սաղմոս գրքի մեջ ասում է 95:10, 40 տարի զզվեցա, սրտով մոլորեցան եւ իմ ճամփեքը չճանաչեցին այս ժողովուրդը, Աստծուն հոգնեցուցին, հոգնեցրեցին Աստծուն, իրանց աննազանդությունով, իրանց չվստահելով, իրանց պահելա ձևով, որ չեն ուզում ճանաչեն, չեն ուզում հասկանան, ավելի մոտ ճանաչությունը, ճանաչելը բերում է հասկացողության, որ պիտի հասկանան Աստված ինչ ա ուզում անի, իրանք չուզեցան հասկանային, իրանք չուզեցան Աստծուն ճանաչեին, դրա համար Աստված ասես դուք խոստացած երկիրը չեք մտնի, վտանգ կա չճանաչողների համար, պատիժ կա չճանաչողների համար, սիրելիներս, դրա համար թող Տերը պահի ու պահպանի մեզ բոլորիս։ Ես կուզեմ միտեղ միասին կարդանք այս պատիժը, այս դատաստանը, որ առաջի կատեգորիայի մասին խոսեցինք, որ մարդիկ չեն ուզում ճանաչեն Տիրոջը, Երկրորդ Թեսաղոնիկեցիս 7-8 համարները, առաջի գլխի 7-8 համարները, երբ Տեր Հիսուս հայտնվի երկնքից իր հրեշտակների զորքով, կրակի բոցով վրեժ լուծելու համար նրանցից, որոնք չեն ճանաչում Աստծուն եւ չեն հնազանդվում մեր Տեր Հիսուս Քրիստոսի ավետարանին, այսպիսի պատիժ, այսպիսի որոշում կա Աստծո կողմից, որ իրեն չճանաչողներին եւ չհնազանդվեն իրեն ավետարանին, այդպիսի մեծ պատիժ կա, դրա համար թող Տերը պահի ու պաշտպանի մեզ բոլորիս, ու Աստված նաեւ, այո, ողորմա, քանի դեռ կենթանի են մարդկությունը, քանի դեռ հնարավորություն կա, փրկության ամառը կա, մարդիկ ճանաչեն Տիրոջը, մոտիկանան Տիրոջը եւ ընդունեն Տիրոջ ձրի պարգևը, ձրի փրկության պարգևը։ Եվ Հովանու առաջի Հովանու թղթերի մեջ էլ նույնպես ասում է, եթե ասենք մենք նրան ճանաչեցինք, երկրորդ գլխի մեջ, եւ նրա պատվիրանները չկատարենք, մենք ստախոս ենք,
ճիշտ ուղիղ ասում Աստծո խոսքը, եթե մենք ասում ենք ճանաչեցինք Աստված եւ նրա պատվիրանները չպահենք, նրա պատվիրանները մենք գիտենք, Հիսուս Քրիստոսը ինչ ասեց սիրելիներես, մեկը մեկ սիրեք, սիրո պատվիրանի մեջ եղեք, սիրո պատվիրանի մեջ եղեք, պահեք այդ պատվիրանը, ու այդ ժամանակ գրված է, նորից նույն թղթի մեջ գրված է, որ եթե ասես ճանաչում եմ նրան, եթե սիրո մեջ մնաս, ուրեմն դու ճանաչում ես նրան, եթե դու սիրո մեջ ես, սիրո պատվիրանի մեջ ես, այո, այս համատականությունը, այս ընթացքը մեզ, այս վկայությունը տալիս է մեզ, որ ինքներս քննենք, եթե պատվիրանի մեջ չեմ, պատվիրանը չեմ կատարում, իմ ներսը գիտի, ես գիտեմ, ուրեմն ես չեմ ճանաչում, եթե ես սիրո մեջ եմ, տիրոջ պատվիրանը կատարում եմ, փառք տիրոջը, եղբայրս ու քույրս, ուրեմն դու ճանաչում ես տիրոջը, ուրեմն դու ճշմարիտ ճանապարհի վրա ես, ուրեմն դու սրբության ճանապարհի վրա ես, ոնց որ մենք այսօր լսում ենք ու միշտ ենք լսում, որ Տեր ասում է սուրբ եղեք, ինպես սուրբ եղեք, քանզի ես սուրբ եմ, փառք տիրոջը, ինչպես ճանաչենք, ինչպես ավելի ճանաչենք, սիրելիներս, ինչպես ավելանանք տիրոջը ճանաչելու մեջ, ես կուզեմ նորից կարդանք Պետրոսի թղթերի մեջ գրված է, երկրորդ Պետրոս առաջի գլուխ 1-ից, առաջի գլուխ 5-ից 8 համարներում, առաջի գլուխ 5-ից 8 համարներում գրված է, որ տիրոջը ճանաչելու մեջ ինչ հաջողություններ կա, ինչ կա, եկեք միասին կարդանք, երկրորդ Պետրոսի 5-ից 8-ը, եւ այս բաների համար, իսկ ամեն ջանք գործադրելով ձեր հավատով առաքինություն ձեռք բերեք, առաքինությամբ գիտություն եւ գիտությամբ ժուշկալություն, ժուշկալությամբ համբերություն, համբերությամբ աստվածապաշտություն, աստվածապաշտությամբ եղբայրասիրություն, եղբայրասիրությամբ էլ սեր, երբ դուք այս շնորները ունենաք, սրանով հարստանաք, սրանք ձեզ դատարկ եւ անպտուղ չեն թողնի մեր Տեր Հիսուս Քրիստոսի մասին ձեր ունեցած գիտությանը մեջ, մեր Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու մեջ, սիրելիներս, տեսեք ինչ ասում խոսքը, ձեզ անպտուղ չեն թողնի, եթե այս ամենը անեք, եթե կատարեք, եթե սիրո պատվիրանի մեջ մնաք, վերում, եթե սիրո մեջ մնաք, անպտուղ չեն մնա, օրեցօր կճանաչեք, էլ ավելի կճանաչեք, տիրոջը ճանաչելու համար, ավելի ճանաչելու, ավելի մոտիկանալու համար, սիրելիներս, իր խոսքի միջոցով ավելի ենք, երբ որ քննում ենք, երբ որ շատ ենք կարդում, շատ ենք խորհում, այդ միտքը լավ հասկանանք, շատ ենք խորհում Աստծո խոսքը, ավելի ու ավելի է բացվում Աստված մեզ, ավելի է հայտնում իրան իր խոսքի միջոցով, երբ որ մենք իր խոսքը քննում ենք, երբ որ իր խոսքը հասկանում ենք, արդեն ավելի ենք ճանաչում իրան, սիրելիներս, նաև իրոք ճանաչելու մեջ, երբ որ նայում ենք բնությանը, առօրյան մեր ապրելը, շատերը ապաշխարելուց հետո ասում են, նոր ենք զգում բնության գեղեցկությունը, Աստծո գեղեցկությունը, ծաղիկները, կանաչը, թռչունները, կենդանիները, իրոք Աստված ինչ մեծ հրաշագործություն է արել, որ մենք չենք տեսնում, չենք նկատում, դրա համար իրոք մենք, որ երբ որ նայում ենք ամենից, մինչև անգամ անձրևները, մինչև անգամ այս շոգերը, քամիները, բնության ամեն տեսակները, մենք ուրիշ ձև ենք հասկանում, սիրելիներս, ճանաչում ենք, որ Աստված հոգատար է, եթե քամի ուժեղ չանի, սերմերը չի տարածվելու, թռչունների կամ կենդանիների համար, եթե մենք հիմա կարող ենք շատ խոսալ, թե ֆիզիկական օրենքների, եթե քամին օդը այս կողմից այն կողմ չտանի, եթե տակը այդտեղ չլինի, ցուրտը այնտեղ չլինի, մենք հասկանում ենք, սա մենք ճանաչում ենք Աստծո ձեռքի գործը, ուրախանում ենք, դրա համար փառք ենք տալիս, ինչի համար ասում, ամեն բանի համար գոհացեք, եթե շոգ է, Տերը գիտի, որ շոգ է, սիրելիներս, եթե ցուրտ է, Տերը գիտի ցուրտ է, ամեն այն ուժեղ անձրևները, այն ինչ որ կա, ամեն բանի մասին Տերը գիտի, հոգը անում, որպեսզի մարդ հարարածը ճանաչի իրեն, որպեսզի մարդ հարարածը էլ ավելի մոտիկանա, հասկանա իրեն, հասկանա իր գործերը, ինչքան հեշտ է մի մարդու հետ ճանապարհ գնալը, երբ որ ինքը քեզ լավ է հասկանում, երբ որ ինքը քեզի լավ է ճանաչում, երբ որ ինքը քեզի ընդունում է, շատ հեշտ է իր հետ ճանապարհ գնալը, շատ հեշտ է իր հետ ճանապարհ քայլելը, բայց ինչքան դժվար է, որ ինքը քեզ չի ճանաչում, երբ որ իմ վկայության մեջ կանգնել է, ասում է, դու ինձ չես ճանաչում,
դրա համար Տերը թող օրհնի, որ էլ ավելի ճանաչենք սիրելիներս։ Նաև վկայենք։ Գիտեք ոնց, մենք ճանաչում ենք, այո, մենք պետք է վկայենք, պատմենք, ո՞ւն ես ճանաչում։ Ո՞ւն ես ճանաչում։ Փոքր երեխաները որ գնում են պարծենալու, այսօր եղբայրն ասաց մենք պետք է պարծենանք, այո, տիրոջ մով պետք է պարծենանք։ Իրանց պապաներով մենք էլ ենք շատ պարծենք։ Իմ պապաս սենց ուժեղ է, սենց բան է, իմ պապաս ներկայացնում է իր պապային, պարծենում է իր պապայով ու պատմում է բոլորին, որ իր պապան սենց բաներ է արել, սենց կամ մաման կամ մոտիկը պետք է վկայենք սիրելիներս։ Մենք պետք է սուս չմնանք, մենք պետք է պատմենք, ծանոթացնենք մեր մեր կյանքի հավատքի նպատակներից մեկը, որ Հիսուսին ծանոթացնենք մեր դիմացինի հետ, մեր մոտիկի հետ, մեր աշխատատեղի հետ, մեր գործընկերոջ, մեր գործընկերների հետ, բոլորի հետ ծանոթացնենք, ասենք, գիտեք մենք ում ենք ճանաչում, գիտեք ինքը ով է, գիտեք ինքը ինչ բնավորություն ունի, գիտեք ինքը ինչեր ունի, ինչեր կարող է տա, ինչեր կարող է անել, մենք պետք է ծանոթացնենք, ճանաչեցնենք, եթե մենք իրոք ճանաչում ենք, իհարկե եւ ամեն մենք ճանաչում ենք, մենք պետք է լուրջ չմնանք սիրելիներս։ Երբ որ մենք ծանոթացնում ենք որևէ մեկին, մենք սկսում ենք ավելի շատ ճանաչել, մենք սկսում ենք ավելի մի բան էլ Սուրբ Հոգին մեզ էլ է բացում, որ ասում ենք այս բանը ես չգիտեի, բայց ճանաչեցի, այս պահին իմացա, դրա համար Աստված գիտի մեր կազմվածքը, նա մանավանդ հոգևոր աճի կազմվածքը, դիրակամքն է, որպեսզի մենք վկայենք, որպեսզի ծանոթացնենք մարդկանց, ճանաչեցնենք Հիսուս Քրիստոսին բոլոր մարդկանց։ Եվ շատ կարևոր է սիրելիներս, որ ճանաչվենք Տիրոջ կողմից, որ Տերը ճանաչի մեզ։ Իհարկե Տերը մենք հլը դեռ չծնված ճանաչում էր, գիտի Տերը մեր ով լինելը, ոնց լինելը, բայց երբ որ Տերը մեզ ճանաչեցնում է մարդկության մեջ կամ իր ընթացքով, տեսեք ես ինչի եմ ասում, հիշում եք, երբ որ Աստված իր հոբ ծառայինը ներկայացնում Սատանային, որ հարցնում է, որտեղից ես գալիս, Սատանան ասում է երկրից, Աստված ասում է իմ հոբ ծառային տեսար, այսինքն Աստված ճանաչեց, ճանաչում է հոբ ծառային ու ծանոթացնում է, ոնց որ տենց ասած, Սատանայի հետ, ասում է դու տեսար իմ հոբ ծառային, կատարյալ, Աստվածավախ, բարի մարդ, տեսար, Աստված ճանաչում էր հոբին, Աստված շատ լավ ու հոբի կյանքը, հոբի նվիրվածությունը ճանաչում էր, գիտեր հոբին, ինչքան հաճելի էր, ինչքան հաճելի է, որ Աստված ճանաչի ինձ ու քեզ սիրելիներս, ասի, տեսնում ես իմ զավակիս, ինչ որտեղ պարծենա, ինչ որտեղ մենք մեր հայկական բառ ունենք, պարտանա, ասի, տես իմ զավակս, ճանաչում եք իրան, ինքը այս տեսակի է, կամ Դավիթ թագավորին, որ Աստված անձնական ճանաչում էր, իր Դավիթ թագավորի, տենց էլի մեր լեզով ասի, խաթերի համար, խնայեց Իսրայել ժողովուրդը, որտեղ խոստում էր տվել Դավիթին։ Դավիթի զավակներին, Դավիթի սերունդին խոստում էր տվել, որ Հիսուս Քրիստոսը պետք է Դավիթի սերունդից գար ու այդ թագավորները ու իրանից այդ նորդները ինքը միշտ համեմատում էր իր Դավիթ ծառայի հետ, Աստված ճանաչում էր Դավիթին։ Դրա համար Տերը թող օրհնի սիրելիներս, որ մենք ամեն մեկս Տիրոջ կողմից ճանաչված լինենք մեր գործերով, ոնց որ այսօր եղբայրը ասեց մեզ, մեր կարևորը ծառայությունները, այո, ստեղ մենակ չի, մենակ մի ինչ-որ տեսանելին չի, Տերը մեզ ճանաչի մեր ամեն տեսակի ծառայության մեջ, ծածուկ և երևացող և չերևացող ծառայությունների մեջ, սիրելիներս, Տերը գիտի քեզ, Տերը գիտի քո սիրտը, սրտի խորհուրդները, ու եթե դրանք բարի են, դրանք իրոք ճշմարիտ են, իրոք աստվածապաշտ են ու աստվածավախ են, սիրելիս, Տերը քեզ ճանաչում է, Տերը քեզի ճանաչելու է, մի մեծ ժողովրդների մեջ Տերը քեզի մատնացուց է անելու ու քեզի Տերը բարձրացնելու է, ոչ թե դու քեզ բարձրացրու, այլ Տերը կբարձրացնի իր ժամանակին, դու խոնարհվի սիրելիս, թող Տերը օրհնի, զգուշանանք նաև, զգուշանանք, եթե հիշում եք այն 10 կույսերի արակը, 10 կույսերի արակը, երբ որ հինգը պատրաստ էին, հինգը անպատրաստ էին, դա նաև փոխհարաբերական իմաստով տալիս է նրանց, որ մենք սիրելիներս հինգ կույսերի նման պատրաստ լինենք, չլինի թե այն հինգ կույսերի նման պատրաստ չլինենք, որ Տերն ասի, ես ձեզ չեմ ճանաչում, երբ որ ուշացած գնացին, հիշում եք այդ պահը, դուրը թակեցին, Տերն ասեց, Տերն ինքն ասեց, ասեց, ես ձեզ չեմ ճանաչում,
մենք լինենք այն իմաստունների նման, այն իմաստուն կույսերի նման, երբ որ Տերն ասի մտիր, մտիր քո Աստծո ուրախության մեջ, երբ որ այն նորից նույնպես առակը ասի, լսենք այսպեսի խոսքեր, սիրելիներս, ապրես բարի ու հավատարիմ ծառա, մտիր քո Տիրոջ ուրախության մեջ, այս խոսքերը լսենք, այս խոսքերը լսենք ժամանակին, թող Տերը փառավորվի սիրելիներս, մոտիկանանք Աստծուն, այլ ավելի ճանաչենք, Տիրոջը ճանաչելու մեջ սահման չկա, չկանգնենք, ասենք, «Սյո, ես գիտեմ Տիրոջը, Տիրոջ բոլոր բնավորությունները գիտեմ, գիտեք ինչ է ժամանակ մենք չարանանք, մեր սիրտը չարանա»։ Մենք ամեն օր պետք է փնտրենք Տիրոջը, Տիրոջ երեսը փնտրենք իրան ճանաչելու համար, դա իրեն հաճելի է։ Թող այս ամենի մեջ փառավորվի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը, Տիրոջը։